Ծնվել եւ մեծացել եմ Լոռու մարզի Հոփարձի գյուղում։ Դպրոցն ավարտելուց հետո ընդունվել եմ համալսարան։ Այնուհետև զորակոչվել եմ Արցախի Հանրապետություն Պաշտպանության բանակ ծառայելու։ Իրականացրել եմ մարտական հերթապահություն։ Ծառայության ընթացքում հետաքրքրություն ձևավորվեց իմ մեջ դեպի համազգեստը եւ զորացրվելուց հետո որոշեցի ընդունվել ոստիկանության համակարգ։ Նշված ուսումնական հաստատություններում իմ կողմից իրականացվում են ստուգաշրջագայություններ, նպատակ ունենալով կանխելու անչափահասների կողմից իրավախախտումների և հանցագործությունների դեպքերը։ Բաժնի քրեական հետախուզության բաժանմունքը ակտիվ համագործակցում է անչափահասների գործերով ընտանեկան բռնության և կանխարգելման բաժանմունքի ծառայողների հետ։ Համագործակցության արդյունքում տվյալ բաժանմունքի ծառայող Գրիշա Ղարաջանի կողմից ստացված անմիջական ստացված օպերատիվ տեղեկությունների շնորհիվ բացահայտվել են հանցագործությունների 13 դեպքեր, մասնավորապես գողություններ, բնակարանային գողություններ, ապօրինի ծառայատման դեպքեր։ Գրիշա Ղարաջանի կողմից անմիջականորեն հետամնդության արդյունքում նաև հայտնաբերվել են հետախուզվողներ ՀՀ քրոնի տարբեր հոդվածներով նախատեսված հանցագործություն կատարելու համար։ Իմ ծառայության ժամանակ նկատեցի մի երիտասարդի, ով դանակով հետապնդում էր մի անձի, անմիջապես վնասազերծեցի դանակով անձին, թեև ստացա մարմնական վնասվածք, սակայն ուրախությամբ կարող եմ նշել, որ կանխեցի հանցագործության դեպք, որը կարող էր անդառնալի հետևանք թողնել։ Պասարգող վարչական տարածքում ակտիվ աշխատանքներ է իրականացրել, կատարելով ստուգած շրջագայություններ, իրավախախտ անչափահասներ, դժվար դաստիարակվող անչափահասներ հայտնաբերելու և համապատասխան աշխատանքներ իրականացնելու նպատակով։ Միաժամանակ ակտիվ աշխատանքներ է իրականացնում նաև մուրացկանության ու թափառաշրջիկության դեպքերի հայտնաբերելու և պատշաճ արձագանքելու ուղղությամբ։ Շատ կարևոր եմ համարում դպրոց ոստիկանություն կապը և իհարկե այդ կապը շատ ավելի մեծանում է, երբ համագործակցությունն է մեծանում։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել ոստիկանների մեծ աշխատանք կատարելու համար, մասնավորապես անչափահասների գործով ոստիկաններին, որոնք մշտապես կատարում են այդ առաջադրանքները, դպրոցի հետ սերտ կապի մեջ են գտնվում։ Եվ շատ շնորհակալ եմ և ուզում եմ անհատապես նշել Գրիշա Ղարաջանին, ով ընտրվեց որպես տարվա լավագույն անչափահասների գործով ոստիկան։ Գրիշան բավականին խելացի գրագետ աշխատող է, տիրապետում է մեր ծառայությունը կարգավորող բոլոր հրամանհրահանգներին,
իր վրա դրված բոլոր պարտականությունները կատարում է պաշտաշարքով, ինչպես նաև ավելացնեմ, որ Գրիշան 20 թվականին պատերազմի հենց առաջին օրը մեկնել է զորավարժանքների, այնտեղից հոկտեմբերի 3-ին մեկնել է Արցախի պաշտպանությանը մասնակցելու, որտեղ ցավոք սրտի Շուշիում մշակույթի պալատում տեղի ունեցած պայթյունի հետևանքով մահացան մեր գործընկերները, իսկ Գրիշան ստացավ վիրավորում։ Լավագույնի կոչումը ինձ համար չափազանց պարտավորեցնող է, և ես իմ ծառայությունը պետք է շարունակեմ այնպես, որ արժանի մնամ լավագույն կոչմանը։